Ելենա Արշակյանի «Ծով աչքերի» պատճառով հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Էլկա ջան, ինչի փոխվեցիր, կգա օրը ներողություն կհայտնեք Սառայից», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Հեռուստադիտողները նաև քննադատական խոսքեր են նշելով. «Պարտադիր պետք է բացասական կարծիքներ լսեք հեռուստադիտողից, որ որևէ առաջխաղացում լինի, ինչ խոսք, ամեն ինչ բավականին տհաճ և ձանձրալի է, եթե ձեզ դուր են գալիս այսպիսի մեկնաբանությունները, ապա կարող եք շարունակել, եթե ոչ, ապա առաջխաղացում մտցրեք ֆիլմի մեջ, այլ ոչ թե նման տհաճ իրավիճակների ականատես դարձրեք», գրել է հեռուստադիտողներից մեկը։ «Էս ինչ ապուշի դեր ես տվել Էլկային, չի տեսնում ոնց ա խփում դռանն ու գոռում, լրիվ հիմարություն, էս ինչ դարձրիք կինոն, Էլկան ինչքան ցինիկ ա իրան պահում ու անհավասարակշիռ, միշտ ուրիշներին լսելով մարդիկ կորցնում են հարազատ մարդկանց»։ Ահա այսպիսին փոխվել է Էլկայի մասին տրամադրվածությունը հեռուստադիտողների։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։